Jakby czapes, bare i mamka hajreni. Եղածուն ողջույն մեր հարդարժանավակներ, որ կերտեցիք մեր անկախությունը։ Ողջում ենք նաև Բերդի Սուրբ Հովանես եկեղեցու երգչախմբին, իրենց գեղեցիկ կատարումների համար։ Խմբավար Հերմինե Փալանդուզյան, դաշնակահար Արմինե Բուդուրյան։ Իհարկե, բոլորս գիտենք մեր այսօրվա տոնի խորհրդանիշը։ Հայազգը այսօր նշում է անկախության 27-րդ տարելիցը։ Եվ նաև բոլորս անկախ մարդիկ ենք բազում չարչարանքների և ջանքերի շնորհիվ։ Ու այսօր քո տոնն է Հայաստան, և ավելի քան նրանց տոնն է, ովքեր կերտեցին քո անկախությունը։ Մեր ողջ պատմության ընթացքում մեզ ոչինչ հեշտությամբ չի տրվել։ Մեր յուրաքանչյուր ձեռքբերման համար մաքարել ենք։ Պատմության վերջին հարյուրամյակների ընթացքում կոտորվել ենք, նվաճվել, տառապել, և ահա քո անկախության վերածնունդով օրեցօր զարգանում և հզորանում ենք։ Տոնը շնորհավոր, ժողովրդավար, ազատ և անկախ Հայաստան։ Նրանց ձեռքերից երկինք է թունդում, նրանց ձեռքերից թևեր են կապվում, նրանց ձեռքերից հպարտ ենք դառնում, կարծես աշխարհը մեզ է պատկանում, ոտքերի տակ են հողը տղրտում, թվում է խրող զորք է ուտելու։ Այս ազատության շնչով ողողված, բեմ հրավիրենք տղեկին մեր քաջ, դիմավոր